Հումորիստերա Սանգարիկ Պապոյանն իր Facebook-յան էջում տեսանյութը տարածել ու գրել է. Արդեն եղավ 6 ամիս, երկար ժամանակ չէի գրում ու չէի խոսում սրա մասին. Շամին ապրեց 10 տարի. 2012 թվականի հունիսից 2022 թվականի հունիս. 10 տարի առաջ լծրեց իմ ու Մարիաննային նոր ձևավորվող ընտանիքը լիքը ջերմությամբ, կրծած կոշիկներով ու գիշերային խրմփոցով։ Մեր Շամին էր մեկ-մեկ չարաճճի, չլսող, մեկ-մեկ ժամերով ոտքերի տնենց խորը քնած, որ չէի շարժվում, որ չարթնանա։ Ու տենց 6 ամիս մեր տունը դատարկ էր, վերջերս ծննդյանս օրը մեզ նվիրեցին Բալիին, մեր նոր բնակչին, ով դեռ շատ փոքրիկ է, չի լրացնի Շամի տեղը, բայց կունենա իրենը, ու մինչև նրան կասենք ողջույն, ճիշտ կտա, որ Շամին ասենք մնաս բարով, գրել է Գարիկ Պապոյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.